Ողջույն, սիրելի հերոսատիտոկներ, հայ երկուսի եթերում եմ, մենք են Գայանե Փայտյանի դպրոցի ջեյսաները։ Եկել են կրկին ասելու դու եթերում ես եւ պատմելու մեզ շրջապատող հետաքրքիր երևույթների մարդկանց մասին։ Տեսի դու դենից խոսելու։ Այսօր տաղավարում աշխատում են Յանան ու Ավետը։ Երևի չկա մի երեխա, որը չի երազում կենթանի պահել։ Այո, ոմանք երազում են շուն, կատու, մյուսները ծափախոզու ու անգամ պոնի պահելու մասին։ Իսկ ինչ կենթանի ես երազում կամ երազել պահել։ Ես երազել եմ պահել շուն եւ հասել եմ երազանքին, իսկ դու։ Իսկ ես երազել եմ պահել փոքրիկ չմեծացող շունիկ։ Մենք որոշեցինք, որ ճիշտ լինի այս հաղորդման ընթացքում պատմել, թե տանը կենթանի պահելու որոշում կայացնելուց առաջ ինչ արժե իմանալ։ Այսօր հետաքրքիր հյուրեր ենք ունենալու, որոնք մեզ կպատմեն, թե ինչ մեծ պատասխանատվություն է կենթանի ունենալը նրա մասին հոգտանելը։ Բայց մինչ այդ մեր գործընկերը ռեպորտաժ է պատրաստել, որում պատմում է, թե տանը կենթանի պահելն ինչ դրական կողմեր ունի եւ միաժամանակ ինչի մասին արժե անհանգստանալ։ Երբ տանը կենթանի է հայտնվում, հատկապես երբ այդտեղ երեխաներ էլ կան, տունը միանգամից ուրախությամբ է լցվում։ Հոգեբանների կարծիքով կենթանիների օգնությամբ երեխաներին կարելի է սովորեցնել լինել պատասխանատու, հոգատար, կարեկից, օգնել նրան, ով քեզնից ավելի թույլ է։ Կենթանին երեխայի համար ընկեր է դառնում, հոգեբանները կարծում են, որ սա հատկապես օգտակար է ինքնամփոփ, չշփվող երեխաների համար։ Կենթանու մասին հոգ տանելը նրան օգնում է ավելի ինքնուրույն դառնալ, չէ՞ որ կա մեկը, ում մասին արդեն դու պետք է հոգտանես։ Կենթանիները լավ բարեր առաստություն ունեն ոչ միայն փոքրերի, այլև մեծերի համար։ Նրանք նվազեցնում են ստրեսը։ Նրանց մասին հոգտանելը ժամանակ եւ հնարավորություն թույլ չի տալիս վատ մտքերի համար։ Շատ կենթանատերեր ձեզ կհամոզեն, երբ նրանք վատ տրամադրություն ունեն կամ ինչ-որ տեղը ցավում են նրանց կատուն կամ շունիկը, այդ ամենը զգալով փորձում են ջերմացնել տիրոջը։ Կենթանիները հատուկ ուշադրություն ու խնամք են պահանջում։ Նրանց պետք է հաճախակի զբոսանքների տանել, ու սա իհարկե հրաշալի է ոչ միայն կենթանու, այլև տիրոջ համար։ Նա ինչքան էլ զբաղված լինի, ստիպված է ժամանակ գտնել այդ զբոսանքների համար, քայլելն ու մաքուր օդում ժամանակ անցկացնելն էլ օգտակար են։ Մասնակիցները խորհուրդ են տալիս՝ տանային կենթանի ընտրելուց առաջ հաշվի առնել մի քանի գործոններ։ Առաջինը, եթե չափազանց զբաղված եք, կենթանիների այսպես ասած դուրս ու ներս անելը չեք կարողանում ճիշտ կազմակերպել, ավելի լավ ընտրել այնպիսի կենթանի, որը կարող եք պահել վանդակի մեջ, օրինակ սովախոզուկ, զուկ կամ թութակ։ Իհարկե, ամեն դեպքերում էլ միևնույնն է, անելիքներ ունեք՝ կերակրել, մաքրել։ Չմոռանանք նաև այն մասին, որ տանը կենթանի պահելը նաև փոքրիկ ռիսկեր ունի։ Օրինակ, շան դեպքում անգամ խաղալիս կարող է թեթև կծոտել, կատուն կարող է ճանգրել, ալերգիկ ռեակցիաներ կարող են առաջանալ եւ այլն։ Ուստի նա խորհուրդ է տրվում կենթանի տուն բերելուց առաջ խորհրդակցել ընտանեկան բժշկի հետ, եթե տանը երեխա կա, ուրեմն մանկաբույժի հետ։ Երկրորդ կարևորագույն խորհուրդն էլ հետևել կենթանու առողջությանը, ժամանակի կատարել բոլոր պատվաստումները եւ այլն, որովհետեւ տանը հիվանդ կենթանի պահելը կարող է նաեւ ձեր առողջության վրա վատ անդրադառնալ։ Կարճ ասած, եթե որոշել եք կենթանի ձեռք բերեք, հաշվի առեք ոչ միայն ձեր եւ երեխայի ցանկությունը, այլեւ կենթանիների բնավորությունը, պայմանները, կարիքները, պահանջները, տան պայմանները, նաեւ գրպանի հնարավորությունները, որովհետեւ կենթանու լավ եւ ճիշտ խնամքի համար պետք է նաեւ գումար ծախսել։ Ինչպես մեր գործընկերուհին շեշտեց, կենթանի պահելը շատ մեծ պատասխանատվություն է։ Հաճախ դու պետք է ամբողջությամբ փոխես քո կենսակերպն ու այն փորձես հարմարեցնել տանդ նոր բնակչին։ Այդպես արեց մեր հաջորդ հերոսը Մարիամը։ Նրա կյանքում շատ պատահական հայտնվեց Մարտին ու միանգամից շատ բան փոխեց։ Ողջույն։ Հ2-ի տաղավարում այսօր հանդիպել եմ Մարիամի եւ Մարտի հետ։ Մարիամը բուժաշխատող է, դեր զբաղված գրաֆիկով է աշխատում։ Սակայն երբ հարցը Մարտին է վերաբերում, Մարիամն անհնարին է հնարավոր է դարձնում ժամանակ գտնում։ Այս հարցը զրույցնի դեպ պետք է շաբաթներ առաջ լիներ, սակայն հետաձգեցինք, քանի որ Մարիամի համար ամենակարևորը Մարտի առողջությունն է, Մարտի հոգեվիճակը։ Երբ եթե բժիշկները խորհուրդ չեն տալիս Մարտին դուրս գալ, Մարիամն այդպես էլ վարվում է։ Ողջույն Մարիամ։ Մարտին ինչպես հայտնվեց քո կյանքում։ Շատ պատահական, ես խղճացել եմ Մարտին եւ վերցրել իմ խնամակալության տակ։ Իմ նախկին գործընկերուհին, չգիտակցելով թե ինչ բան է պատասխանատվությունը, տարել էր Մարտին տուն եւ չէր հատկացրել համապատասխան ժամանակ, չէր սիրել, չէր խնամել եւ անգամ առողջությունով չէր զբաղվել։ Ու մի օր էլ որոշել էր, որ ի վերջո ուզում է ազատվել, քանի որ օրերը ցրտում են ձմեռը եւ Մարտին անգամ տանը չի բնակվում, այլ տան բակային տարածքում։ Ես էլ տեսնելով խղճացել եմ ու վերցրել իմ խնամակալության տակ։ Իսկ նախկինում ունեցել եք կենթանիներ կամ երազել եք ունենալու մասին։ Երբ մենք փոքր ենք, եղբորս հետ շատ էինք կենթանիներ սիրում, պահել ենք թութակներ, պահել ենք ձկներ, բայց երբևիցե շուն ոչ։
Իսկ ինչպես է փոխվել ձեր կյանքը մարտի հայտնվելով։ Դուք ինչպես փոխվեցիք։ Շատ բան։ Երբ ավելի մոտ ես լինում կենթանու հետ, ավելի լավ ես ընկալում շրջապատը։ Ավելի լավ ես հասկանում մարդկանց, ավելի լավ ես տեսնում բարի ու չար մարդկանց, ասեմ ավելին։ Ինչ վերաբերում է մարտին, ես հասկացել եմ, որ իմ մոտ պատասխանատվությունը այլ ավելի շատ է, քան ես կարծում էի։ Խոսենք նաև դժվարություններից, ինչ խնդիրներ են առհասարակ լինում։ Խնդիրները բազմազան են։ Նախ ասեմ, որ մարտին շատ դժվար կյանքով է ապրել, որի հետ կապված իմ համար շատ դժվար է եղել եւ հիմա էլ դժվար է։ Իսկ ինչ վերաբերում է հաղթահարելուն, եթե հանձն ես առնում պահել ընտանի կենդանի, պետք է ամեն ինչ անել, որպեսզի այդ կենդանին երջանիկ լինի։ Անկախ ամեն ինչից, դու հոգնած ես, տրամադրություն չունես, պետք է կենդանուն անպայման ժամանակ տրամադրել։ Կենդանուն լավ պահել է նաև ծախսատարը, այդպես է, չէ՞։ Միանշանակ այդպես է, հատկապես մարտի դեպքում, երբ ես առանց հոգեբան վարժեցնողի ուղակի չեմ կարողացել մարտին վերցնել իմ խնամակալության տակ։ Եվ մինչ օրս էլ մեզ օգնում է հոգեբան վարժեցնողը, որպեսզի ես ավելի լավ հասկանամ իմ մարտին։ Հիմա երբ հետ եք նայում մարտից առաջ եւ մարտից հետո, գոհ եք, որ մարտին հայտնվեց ձեր կյանքում։ Այո, գոհ եմ, ինչքան էլ օրս հագեցած է եւ ինչքան էլ ծանրաբեռնված է եւ ես հոգնում եմ, մարտին ինձ զբաղեցնում է եւ ցրում իմ մտքերը։ Ես զբոսնելով նրա հետ հասկանում եմ, որ թոթափվեցի օրվա ծանրաբեռնվածությունից։ Շնորհակալ եմ ձեզ։ Ես էլ եմ շնորհակալ։ Մենք պատասխանատու ենք նրանց համար, ում ընտելացրել ենք։ Անտուան դե Սենտ-Էքզյուպերիայի խոսքերը երևի ամենատեղին են հիմա։ Կրկնեք այս բառերը, երբ մտքներովը տանցնի կենթանի պահել, կամ երբ նա արդեն ձեր տուն մտնի։ Հաճախ ասեք այս խոսքերը։ Մենք պատասխանատու ենք նրանց համար, ում ընտելացրել ենք։ Մարիամն այնքան մեծ պատասխանատվությամբ մոտեցավ շուն պայելու արդին, որ դիմեց նաև հատուկ մասնագետի, կինոլոգ հոգեբանի։ Շուն որդեգրել ու նրան շացրելը բավական չեն, նրան դաստիարակելը պետք։ Եթե անասնաբուժը հետևում է շան առողջությանը, ապա կինոլոգը նրա վարքով է զբաղվում դաստիարակության վարժեցմամբ։ Կինոլոգիա հունարենից բառացի թարգմանաբար նշանակում է գիտություն շների մասին։ Մենք ընտրել ենք Մարիամին հարցազրույց հասկանալ մարտի հետ աշխատած կինոլոգ հոգեբանի պարոն Ալբերտի հետ։ Որպեսզի մենք երեխաներս նախ պատկերացում կազմենք կինոլոգի մասնագիտության մասին։ Եվ նաև հասկանանք, թե ինչով է կարևոր ոչ թե պարզապես շուն, այլ դասերակված շուն պահելը։ Պահել ընտանի կենդանի նշանակում է հոգ տանել, սիրել, ժամանակ հատկացնել այդ կենդանու հետ զբոսնելու, խաղալու, անգամ եթե հոգնած ես կամ տրամադրություն չունես։ Այդ ամենը մեզ ավելի լավ նկարագրելու համար եւ ներկայացնելու համար այսօր մեր հյուրն է այն մարդը, ով ինձ օգնեց ավելի լավ ճանաչել իմ մարտին, կենդանիների հոգեբան վարժեցնող Ալբերտ Ներսիսյանը։ Բարև ձեզ, պարոն Ալբերտ։ Բարև ձեզ։ Որն է վարժեցրած եւ դաստիարակված շան տարբերությունը։ Թերապես վարժեցում ասելով մարտիկի նկատի ունեն դաստիարակությունը, հատկապես թեպետ դա տարբեր բաներ են՝ վարժեցում եւ դաստիարակում։ Վարժեցումը լինում է ծառայողական հիմքերի վրա, դա կատարվում է ինչ որ ուժային կամ որոշակի ուրիշ կառույցներում։ Վարժեցումը ամենօրյա խիստ կրկնողություններ են, շան ակնկալիքները ամենօր նույն մատուցումն է ունենում։ Դաստիարակությունը մի քիչ ավելի թույլ է, մի քիչ ավելի ինքնուրույն է շան մոտ։ Ասեմ, որ քաղաքում ընդամենը դաստիարակում են շները։ Ու տարբերությունները նա է, որ դաստիարակված կամ վարժեցած շունը ավելի կանխատեսելի է իր վարքով, հա՞, շատ ավելի կանխատեսելի է, քան անդաստիարակ շունը, այսպես կարելի է ասել։ Ինչպիսին պետք է լինի վերաբերմունքը ընտանի կենդանիների նկատմամբ։ Գրագետ պետք է լինի վերաբերմունքը ընտանի կենդանիների նկատմամբ եւ պատասխանատու։ Մարդիկ շատ անգամ շփոթվում են եւ թույլ չեն տալիս շանը չարություն անել։ Ինչ բան է չարություն, հա՞։ Այսինքն դժբախտացնում են շանը, որպեսզի նա չանի չարություն։ Փոքրինչ չէ, փոքրինչ չէ, բավական ցայտուն էգոիզմ է խոսում մարդկանց կողմից մեծ մասամբ։ Ասեմ, որ չարություն անել դա նշանակում է քննել ինչով զբաղվել, հա՞, զբաղմունք է պնդում շանը։ Է բարի եղեք, տվեք զբաղմունք, որ ինքը չփնտրի զբաղմունք։ Իրա գտած զբաղմունքները ձեզ դուրս չեն գալու։ Դա չգիտեմ, տանը տարբեր տեսակի առարկաներ,
որը չի կարելի կրծել, քաշքշել, կենտրոնանում է դրա վրա։ Բարի եղեք, ունեցեք գիտելիքներ, խոսեք մասնագետների հետ, ասեմ, որ մենք պատասխանատու ենք նրանց երջանկության համար, հա, շեշտեմ, որ դժբախտացնել շանը, անունը դնել վարժեցում կամ դասիրակել, ճիշտ չի, ով պիտի հաշվի առնի շան իրավունքը լինել երջանիկ, ում վրա այդ պատասխանատությունը, դա ում պարտականությունն է, երեխային էլ կարելի է ճնշել և պահանջել կարգապահ վարք, բայց երեխան պատրաստ չի դրանք, չէ։ Ինչն է կարևորվում շուն պահելիս։ Սերը և գիտելիքները, դա էլ կուզեմ շեշտել իմ մոտեցումներում, ես շեշտում եմ, որ սիրել դա չի նշանակում լավ կերակրել կամ պաչել, շոյել, սիրել նշանակում է ժամանակ հատկացնել, ժամանակով է արտահայտվում քո սերը, ինչքան շատ ես սիրում, բարի եղիր, այդքան ժամանակ հատկացնել, դա իմ մոտեցումն է։ Ինչ չի թույլատրվում շուն պահելիս։ Չի թույլատրվում չարաշահել, չի թույլատրվում չտալ այն բավարար կյանքը, կենցաղը օրվա մեջ, որը անհրաժեշտ է շանը, տանեմ զուգահեռ մարդկանց հետ, մարդիկ էլ, երբ որ կյանքը օրը բավարարված չի, մեծ մասամբ բամբասում են, վատ բաներ են անում, հա, ինչպես մարդն է խնդրում, հա, Աստծո երջանկություն, չգիտեմ, լավ կյանք, նույն ձևել գուցե նրանք են մեզանից խնդրում, հարկավոր է կարողանալ լսել, հա, ընկալել, պատկերացնել։ Պարոն Ալբերտ, իսկ շներն ունեն բնավորություն։ Իհարկե ունեն բնավորություն, եթե կուզեք փոքրինչ ավելի խորը ասեմ, գոյություն ունի բնավորություն, օրինակ նույն շան ձակուկները կարող են ունենալ տարբեր բնավորություններ, ու մարդիկ էլ երկու եղբայր կարող են ունենալ տարբեր բնավորություն։ Բավական բարդ է այդ մանրուկների մեջ խորանալ և բացահայտել ինչի ինչից եղավ, բայց բացի բնավորությունը ասեմ, որ ցեղատեսակները ունեն նախահակումներ, դա մի այլ դաշտ է, շեշտեմ, որ նախահակումը, օրինակ 3 ամսական ռոտվել է ցեղատեսակի շունը, ինքը չգիտի ինչ է ուզելու, ենթադրենք 1 տարեկանում ինչ ձգտում է ունենալու, ես գիտեմ, այսքան փոքրուց պիտի պաշտպանես այդ դաշտը, որ նա չդառնա ագրեսիվ, նա իշխանատեն չէ, ռոտվել է ցեղատեսակը իշխանատեն չէ, բնավորությամբ շատ պինդ, միակ բանը, որ անհրաժեշտ է հենց փոքրիկ ժամանակից շան մեջ սեր մտցնելն է, որտեղ սերը դա ընտանիքի ողնաշարն է, իսկ նրանք մտում են ընտանիք, դառնում լիարժեք անդամ, պետք է դառնան լիարժեք անդամ։ Լինում են դեպքեր, երբ շատ բարդ է աշխատել որոշ շների հետ, կամ անհնար է նրանց դաստիրակել։ Անհնար չէի ասի, նու անհնար կարելի ասել, երբ որ շունը 9-10 տարեկան է և մեկ էլ հոպ տերը որոշում է, որ նոր պիտի դաստիրակի, անհնար եմ համարում միայն այն պատճառով, որ չի կարելի այդ տարիքի, դա նույնս 70-80 տարեկան մարդուն փորձեն ինչ-որ նոր բաների մեջ դնել, էլի սահմանափակումների մեջ դնել, կամ ինչ-որ իրադարձությունների մեջ մտցնել, ասենք 80 տարեկան մարդուն չես տանի դիսկոտեկա, ունել բարի, նա չի ուզի, նույնը շան է, եթե տարիքով մեծ է, տանես շների մեջ, նա չի ուզի, նրանց կոմֆորտի զոնան շատ փոքրանում է, դժվարություն լինում է այն դեպքում, երբ որ մանկությունը խեղված է լինում շան, այսինքն փոքրիկ, ասեմ, որ փոքրիկ ժամանակ շատ կարևոր է ճիշտ կորիզ կառուցել, նրա վրա է արդեն ավելանում, փաթաթվում, եթե կարելի ասել, հա, նոր գիտելիքներ, փորձ և ակնկալիքներ, բայց կորիզը պիտի լինի ճիշտ կառուցված, բավական պատասխանատու և հեռատես և հետևողական պիտի լինի տերը, որպեսզի տա երջանիկ ենթակայություն, դա հնարավոր է, իհարկե ավելի հեշտ է դժբախտացնել, շանը ճնշել, որը միևնույն է տալիս է վատ արդյունք, ինչից կուզեի, որ խուսափեն մարդիկ, որտեղ օրինակ համացանցում շատ-շատ տարբեր, իր հարյուրավոր խորհուրդներ կան տարբեր մասնագետների, դա խնդիր է, որտեղ այսօր ես ունենում եմ մեծ շների մի ամբողջ հոսք, որոնք արդեն ունեն խնդիր, օրինակ ռոտվելեր 1 տարուց մի քիչ ավել, որը ագրեսիվ է, 10 հոգի տեսնի, 10 հոգու վրա հարձակվելու է, 100 հոգի տեսնի, 100 հոգու վրա, ու նա ապրում է քաղաքում, ինչի, որտեղ համացանցում ինչ-որ խորհուրդներ, եթե դուք մեքենայի կուզում քշել սովորել, դուք պետք է ոչ միայն ենթադրենք Աբովյան փողոցի վրա քշել իմանաք, այդ պահը սովորեցնում են, դուք մտա ինքը
Ոչ, ինքը պետք է նորքում ձմեռը կարողանա մեքենա քշել, չէ՞։ Այսինքն միայն ուղիղ գնալը դա մեքենա քշել չի։ Նույնն էլ միայն 2-3 բան անելը չի տալիս առիթ, որ պատկերացնեմ, всё, իրանք բոլոր խնդիրները արդեն լուծած ունեն։ Ըստ ձեզ, որոնք են ամենատարածված սխալները շանտիժ դաստիարակման գործում։ Ես սխալը չասեմ, ասեմ վերաբերմունքը, որը ճիշտ չի լինում։ Մարդկանց մեծամտությունը վատ իմաստով չեմ ասում, որ ես կարող եմ հա երկու բան նայեցի կարող եմ։ Այդ մեծամտությունը բերում է շատ անգամ դժբախտ արդյունքների։ Դեմ չեմ համացանցից օգտվողներին, ոչ էլ խորհուրդ գրողներին եմ դեմ, բայց բավական շատ է հոսքը արդեն վախկոտ կամ դժբախտ կամ ագրեսիվ շների հոսքը բավական մեծ է, ես չեմ հասցնում արդեն մարդկանց օգնել նույնիսկ խորհուրդներով։ Կան շատ խնդիրներ, որ փոքրիկ տարիքում պիտի մատուցես ու ինքը հավատա։ Իսկ եթե չեն մատուցում, կան բաներ, որ բաց են թողնվում փոքրիկ տարիքում։ Կան հանցագործ հրամաններ, ենթադրենք, հայտարարում եմ մինչև 2.5 տարեկան, մի սովորեցեք հարցակվել ժանամարդու վրա, դրանով մի ուրախացեք, եթե շունը չունի կարգապահություն, չի կարելի նրան սովորեցնել հարցակվել։ Դա ձնագնդիկի պես մեծանալու է ու չեն կարողանալու վերահսկեն վարքը շան։ Շունը իսկապես համոզվում է, որ ինքը ուժեղ է ու նրան դուր է գալիս հարցակվել։ Մինչև ցանկացած դեռահասի զենք կտակ չեք տա, որտեղ նրա էմոցիոնալ շկալան ներողություն խոսքից համար բավական հզոր է, նա էմոցիոնալ հետաք սխալ բաներ կանի։ Նույն էլ շունը պետք է կարգապահությունը ամրապնդված լինի, դրանից հետո նոր ունեք իրավունք, եթե կա կարիքը։ Շատ պատասխանատու է շանը հարցակվել սովորեցնել։ Պարոն Ալբերտ, ներողություն, ասեմ, որ հարցակվել սովորեցնել չի նշանակում հարցակվի։ Նա պետք է կանգնի խոսքով, տիրոջ խոսքով պետք է կանգնի ու հետ գա, դա է հարցակումը, ոչ թե պարզապես հարցակվի ու վերջ։ Պարոն Ալբերտ, իսկ տերերը հաճախ են դիմում մասնագետի օգնությանը։ Դիմում են մասնագետ, ի նկատի ունեք ում, ինձ թե ընդհանրապես մասնագետային։ Հոգեբան վարժեցնողների։ Դե գիտեք, ես վերջերս պատահական մի ջահել տղայի տեսա 18 տարեկան, ասեցի, ձյաձ մի վախի, ես հոգեբան եմ, 18, իսկ չեն ա, ոնց որ ես հիմա ասեմ, ես աֆտալմոլոգ պրոֆեսոր եմ, չեն ա, գիտեմ, որ շնից հասկանում են հոգեբանը, տարբերություն կա հոգեբանի և հոգեբան վարժեցնողի մեջ, դա էլ կուզեք ասեմ, վարժեցնողը կարողանում է սովորեցնել հրամաններ, կրկնությամբ հասնել ինչ-որ արդյունքի։ Հոգեբանը, կենդանիների հոգեբանը, կարողանում է բնավորություն փոխել, այսինքն վախկոտին դարձնել անվախ, ագրեսիվին դարձնել հավասարակշռված և բարի, այսինքն իրավիճակներով մատուցում եք բնավորություն։ Եթե կա թուրիմացություն, այսինքն շունը սխալ կյանքով ապրել է և հիմա ունի նման վարք, վատը վերաբերում, ենթադրենք, մարդկանց կամ կատուներ են կամ չգիտեմ, դա պետք է փոխվի, հա, քաղաքը թելադրում է իր կանոնները, դա պետք է փոխվի, փոխվելու համար շատ ավելի երկար ժամանակ է պահանջում, քան եթե սխալ չսկսեին դա անել։ Շունը վազում է կատվի հետևից, ուրախանում են, ժողովուրդ, բայց հետո դա մեծանալու է, չէ՞, ձգտումը, էֆորիկ վիճակի է հասնելու, չեք կարողանալու կառավարել։ Այսինքն փոքր տարիքում պետք է հեռատեսություն ունենալ, գիտելիքներով զինված մարդը կարող է ասել ինչ կլինի հետո, սկզբից կուրախանան, հետո կտեսնեն, որ դա խնդիր է դառնում։ Շնորհակալություն։ Համեցեք ինձ։ Այսպիսով, եթե պատրաստ չեք ձեր շունիկի հետ անցնել բոլոր դժվարությունների միջով, պատրաստ չեք նրան հատկացնել բավարար ժամանակ զբոսնելու, խաղալու և սիրելու համար, ուրեմն մի արեք դա, շունիկին ձեր տուն մի տարեք, քանի որ միայն գլխի վերևում տանիք ունենալը բավարար չէ, որ նա իրեն երջանիկ զգա։ Եթե ուզում եք, որ նա ձեզ ուրախացնի, ուրեմն դուք էլ նրան ուրախացրեք։ Իսկապես շատ ուսուսողական էր։ Կինոլոգի մասնագիտությունն էր բարդ ու հետաքրքիր։ Հուսով ենք այս հաղորդումը օգտակար եղավ։ Երբ որոշեք, ուզում եմ կենդանի պահել, ապա հաշվի առնեք այն ամենը, ինչի մասին մենք այսօր խոսեցինք և պատմեցինք։ Ինչպես մեր գործընկերուհին մեջ բերեց փոքրիկ իշխանի խոսքերը, մենք պատասխանատու ենք նրանց համար ու մտելացրել ենք։ Պատասխանատու լինենք մեր փոքրիկ բարեկամների նկատմամբ և նրանք մեզ միշտ կուրախացնեն։ Հիշեցնենք, որ Հ2-ի եթերում Գայան Փաճյան դպրոց ստուդիայի սաներն էին։ Մինչ հաջորդ հանդիպում, մյուս հաղորդմանը մեր գործընկերները կգան ու կասեն. Դու եթերում ես։